Молодцы. Молодцы, гол. Արդեն 8-րդ տարին է Նինոս Մինդարն անցկացվում է Թադևոս Արզումանյանի հիշատակին նվիրված դահուկավազքի առաջնություն։ Հարկ է նշել, որ այս տարի առաջնության իրենց մասնակցությունը ցուցաբերեցին մոտ 50 մարզիկներ, ինչպես Նինոս Մինդայի շրջանից, այնպես էլ Բաքուրյանից և Գյումրիից։ Կազմակերպիչը դահուկավազքի մարզիչ Հովանես Խասլյանն էր։ Ֆինանսական աջակցությունը Նինոս Մինդայի մունիցիպալիտետի սպորտի և մշակույթի ծառայության կողմից էր։ Մրցաշարին ներկա էին Վրաստանի բիաթլոնի ազգային հավաքականի ավագ մարզիչ Ալեքսանդր Բուդիշվիլին, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Սլավիկ Սարգսյանը, Գյումրիի Լյուդվիգ Մնացականյանի անվան մանկապատանական մարզադպրոցի տնօրեն Հովանես Սարգսյանը, դահուկավազքի մասնակիցները, սիրահարները և երկրպագունները։ Ումեն ասեմ, մենք բազմաթիվ տարիներ մասնակցում ենք, երբ ուշե մրցաշարը արվել առաջի տարվանից մենք մինչև այս տարի մասնակցում ենք ու շարունակելու ենք մասնակցել։ Ամեն տարի տարբեր ձևի է կազմակերպում, դե եղանակի հետ կապված, երևի ամեն տարի միշտ լավ է կազմակերպվել, շատ մենք հավեսով, երբ հրավեր կստանում ենք, մենք միանգամից արդեն համաձայնվում ենք, երեխաներին բերել ենք տարբեր տարիքային 26 մասնակիցներ, ովքի թվով 26 մասնակիցներ են, շատ հիանալի է, շատ լավ կազմակերպում են, շատ հավեսով մասնակցում ենք, շատ լավ է անցնում։ Իսկ հաջողությունների մասին ինչ կարող եք ասել։ Հաջողությունները հիմա չեն վերջացրել, արդեն երիտասարդեր պադանիներն որ մասնակցել են, ունենք առաջի տեղեր, երրորդ տեղեր, հիմա փոքրների տղաներինը սպասենք էլի առաջի տեղեր։ Մենք ունեցել ենք Հայաստանի առաջնություններ պադանիների և այս երկու փուլերի ընթացքում մենք բերել ենք բոլոր մեդալները, առաջի տեղեր, երկրորդ տեղերը, եղել է մի քիչ փոփոխություններ երկրորդ, երրորդ տեղի հետ կապված, բայց մեդալները Գյումրի մանկապատանեկան մարզադպրոցն է տարել։ Ուրեմն 3 տարի ինչ պահարապում եմ այս սպորտաձևով, հաջողությունները տարես տարի փորձում եմ բարելավել, Հայաստանի առաջնությանը 2-3 անգամ գրավել եմ 3-րդ հորիզոնականը, առաջին տեղ 2020 թվականին Բաքուրյանում եմ գրավել, և այդպես են չեմ կարող հիշել, թե որ թվականներին որտեղն եմ գրավել, բայց հաջողություններ կան։ Տրասայի հետ մի փոքր խնդիրներ կային անտարի հատվածում, բայց ընդհանուր շատ լավն էր։ Բաքուրյանի մարզիկները իրենց հետ բերել էին բիաթլոնի պարագաներ, հրազեն և նշանակետ, որպիսի մեր շրջանի դահուկորդներին ծանոթացնեին այս մարզաձևի հետ։ Բացի այդ, մոտ ապագայում միգուցե լինեն նոր գաղափարներ, զարգացնել և մրցաշարեր անցկացնել այս սպորտաձևում։ Ձմեռային այս մարզաձևի անցկացումը ևս մեկ հնարավորություն է տալիս հիշելու Թադևոս Արզումանյանին։ Мероприятие уже как каждый год проводится, и участвуем наши, мы из Бакуряни, наши спортсмены участвуют, и спортсменам это дает больше стимула, это и выявит свои физические подготовленности, и все довольны уходят. Также мы проводили в Бакуряне. Это как традиция была и здесь, и там у нас в Бакуряне. Но сейчас несколько лет, уже почти 3 или 4, в Бакуряне не проводится. Но мы приезжаем здесь, поддерживаем, участвуем. И здесь, из Армении тоже приезжают к Гюмри, наши друзья там. И здесь. Все наши друзья, любим друг друга, радуемся. И вот так, посмотрим, как будет, какие результаты будем. Каждая команда хочет, чтобы он выигрывал. Но мы выигрываем как? И там, чтобы хорошо было, и у нас тоже хорошо было, и дружеские отношения, чтобы было. Եկելեմ Բաքուրյանին. Արել եմ 2-րդ տեղը, պարապում եմ 4 տարի է սպորտով, ու ամեն տարի մրցման մեջ կամ։ Ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, քանի որ
Парабимга, Идгартен Меджинашана Кутюне, у Етичузея, Сердант Смиткчеруне на Ереве, Педателсу, Егроштерна Чайярне, Камарачин. Миштарачу, Егроштерна, у Алиерки Энергопед. Эсорвамасин, Шадурахем, Хушчуне, Идгартенсат, у Егроштерна Карне, Байт. Карвор, Бастахем, Имбарасу, Ара, Шадмерси, Инзи, Ужерус. Շուրջ 2 կիլոմետր տարածք է հատկացված մարզիկներին։ Գյումրիի երիտասարդ տղաները և աղջիկներն իրենց դրսևորեցին ինչպես հարկն էր, գրավելով առաջատար տեղեր։ Ասեմ, որ եսօր արդեն 8-րդ անգամ մենք մասնակցում ենք Արզումանյանի հուշամրցաշարը, որը ես բախտ եմ ունեցել իր հետ որպես դահուկորդ մասնակցել ծագածորում մրցումների, միշտ մասնակցել է ինքը մրցումների, թադևոս Արզումանյանը լավ սպորտսմեն եղել, սպորտիվ արբեդ է ասեմ, և ափսոսով շուտ գնաց ինքը, թե չէ ինքը ստեղ մարզիչ էր աշխատում, ես նկատելի էի ստեղած երեխեքը, որ ինքը մարզիչ աշխատի, ինչքան պերսպեկտիվնի լավ երեխեք կային, բերել էին համահայկական խաղերին, դեղել էին հրավեր երեխեքը, հիմա արդեն մենք իրա 8-րդ հուշամրցաշարը կասկածնեն, ես ասեմ, որ շատ շնորհակալ եմ կազմակերպիչներից, Բաղդանովկայի ղեկավարությունից, որ հիշում է, որ անցկացնում է այս մրցումները, և ուրախ եմ նորից, որ Բաքույանից էլ Բուդաշվիլին, որ պիատոնով են զբաղվում, կոնկա ես որ մասնակցեցին և երկու մեդալ տարան, միադ առաջի տեղ, միադ երկրորդ տեղ։ Տարբեր տարիքային կարգերում մասնակիցները գրավեցին պատվավոր առաջին, երկրորդ և երրորդ տեղերի մրցանակներ։ Ավանդական հուշամրցաշարն ամփոփեցին իրենց խաղերով դահուկորդ վետերանները։ Նրանց խաղից հետո կատարվեց մեդալների, դիպլոմների և գավաթների պարգևատրման առողջություն։ Из нашего славного города Бакуряны, из соседней Армении, наши постоянные участники нашего конкурса из Гюмри, очень приятно, что они приезжают с нашими ребятами, соревнуются, где-то показывают свой опыт, навык, мастерство. И в этом году даже у нас было множество. Наши гости из Бакуряна принесли нам инвентарь по биатлону и попытались мы сегодня узнать, что за вид спорта этот биатлон. Так что, может, через несколько лет, когда мы тоже, у нас будет такой бюджет, тоже будем участвовать и соревноваться по биатлону. Герушты, Офелия Сукиасян. Мюри Абгили, Рита Петросян. Եվ առաջի տեղ այս տարիքի չեմպիոնուհի Գոհար Հովանեսյան Գյումրի Կայն է գտպես նգարվի կայնի դարձրա դիպլոմը Վասիկ նգար է Ինչպես գիտեք, այս դահուկավազքը շրջանում դարձել է ավանդական։ Ավանդական, որովհետև արդեն ամեն տարի անցկացնում ենք նույն մարզաձևից, դահուկավազքից 8-րդ անգամն էր այս անգամ։ Կազմակերպվածը շատ բարձր մակարդակով էր, մասնակցում էին Գյումրիի և մեր Բաքուրյանի թիմերը, ամեն տարվա նույն թիմերն են, մասնակցում են նույն միջոցառումին։ Ասեմ, որ երկու թիմերն էլ բավականին լուրջ, բավականին բարձր մակարդակով պատրաստված թիմեր էին։ Գյումրիի թիմը ավելի հաջող հանդես եկա, որովհետև մրցանակային տեղերը Գյումրին ավելի շատ նվաճեցին։ Երկրորդը մեր Բաքուրյանի թիմն էր, բավականին լավ մարզիկներ կային, կարելի ասել, որ արդեն միջինից բարձր մագարտակի մարզիկներ են, որովհետև ես ինքս դահուկավազքի մասնակետ եմ, ես տեսնում եմ և իրենց ռեզուլտատ ցույց տված ժամանակը և իրենց անցած տարածքը։
Ինչ ասեմ, սա մեր երեխաների համար բավականին օգտավետ է նման միջոցառումը, քանի որ մեր երեխաները առաջմս չունեն այդ փորձը։ Սա կարելի ասել փորձի փոխանակում է, անգամ երեխաները նայում են մնացածներին, տեսնում են, թե բարձունքը ինչպես են հաղթարում, վայրեջքը ինչպես են հաղթարում, դրանք դահուկային վազքի մեջ մանրունքներ չեն, այլ աշխատանքի ձևն է, արդյունքի ձևն է դա։ Ինչ ասեմ, շնորհակալ եմ մեր թիմերից, որ մեր հրավերքը ընդունում են, գալիս են ամեն տարի մասնակցում են, ինչպես միշտ ամեն տարի մենք ինքներս ենք անցկացնում այս միջոցառումը մեր երջանկահիշատակ Թադևոս Արզումանյանին, որը նույնպես բարձրակարգ մարզիկ եղավ, միջապես իմ մարզիչն է եղել ինքը, ափսոս նման մարզիչ այսօր չկա, մեզ հետ չէ, բայց մենք պարտավոր ենք նման մարզիկին մեր գովաբանելու, ասելու, հիշատակելու և նման միջոցառում կազմակերպելու համար։ Ինչ ասեմ, հերթական հաջողություն մեր մարզիկներին, ես ինքս անչափ շնորհակալ եմ, ամեն ինչ անցավ բարձր մակարդակի, անցավ նորմալ, ինչպես միշտ մրցանակային ֆոնդը մեր քաղաքապետարանի, մեր սպորտի ծառայության կողմից էր պարգևատրվեցին մեդալներով, գավաթներով և դիպլոմներով։ 8-րդ անգամ անցուցինք Արզումանյան Թատոսին հիշատակի մերցումը, այս անգամ մասնակցեցին մոտ 50 լիժնիկներ, հաջողությունները Գյումրին շատ հաջողություն ունեցավ, մերը այս տարի քիչ էր հաջողություն ունեցանք, մեր մեդալը ընդամենը, շատ կսպասեինք, բայց հետման է ստացվավ։ Նու պետք է աշխատիլ, շարժվիլ առաջ, պարաբունքները, քանակները ավելի շատացնել։ Նինոս Մինդայից մենք այսօր ունեինք 9 մարզիկ, մեր մեդալը ունեցանք, գեշտը վետերանու մեջ Երվանդ Սավոյանը, մեր բաժիշկը։ Այսօր շատ հաջող մերցում անցավ, շատ կազմակերպված, գեղեցիկ, ամեն ինչը, մարդիկ եկել էին, արդեն միջազգային մերցում կարելի էսիկ կոչել էլ, որովհետև երկու պետությունից է։ Դաժը մեր ռուս մարզիկը ունեինք, վերնոր եկել է Ռուսաստանից ու մարզեկը Գյումրիին, թիմին։ Մեր շրջանում դահուկավազքը զարգացնելու մեծ հնարավորություն կա, և մարզիչ Հովհաննես Խասլյանի անցկացրած պարապմունքներից մեր մարզիկները կոփվում են մարզական ոգով։ Առողջ ապրելակերպը մարզիկների կենսակերպն է, որն ուղղված է առողջության պահպանմանը և ընդհանուր առմամբ մարդու օրգանիզմի ամրապնդմանը։